Բարերեք ու հարգելի հեռուստատեսներ, եթերում Գալանյուս Հավելվածն է։ Այսօր մենք տավաբարում հյուրընկալել ենք Նիկոլ Փաշինյանի լիազոր ներկայացուցիչ Արամազ Ղալամքարյան։ Բարերեք։ Պարոն Ղալամքարյան, վերջ 2 օր առաջ ավարտվեց ընտրություն կոչվածը, թիվ 10 ընտրատարածքում լրացուցիչ ընտրությունները։ Լրատվամիջոցներից հիմնականում թերթեր ինտերնետ պարզ դարձավ, որ այդ ընտրությունները ոչ մի էական տարբերություն չունեին Հայաստանում անցկացված մյուս նախորդ ընտրություններից։ Ձեր տպավորությունները այդ ընտրությունների մասին։ Ինչպես դուք ճիշտ նկատեցիք, ընտրությունները անցան հին փորձված ու շատ տհաճ մթնոլորտում, գործի դրվեց ռեժիմի նախընտրած մեխանիզմը, կեղծիքի մեխանիզմը և ընտրակաշարքների մեխանիզմը։ Դրան այս անգամ դիմագրավեցինք շատ միահամուր թիմով, շատ լավ պատրաստված վստահված անձանցով և դիտորդներով, և եթե համեմատեք նախորդ երկու ընտրությունների արդյունքները նույն ընտրատարածքում և այս ընտրությունների արդյունքները, կտեսնեք, որ ռեժիմը կարողացավ ապահովել իր սովորական ձայների 50%-ը միայն։ Դա տեղի ունեցավ նախ և առաջ ընդդիմության լավ աշխատանքի շնորհիվ։ Մյուս կողմից, իհարկե, ֆորմալ տեսակետից արդյունքները մխիթարական չեն, բնականաբար, այսպես ասենք, չակերտավոր հաղթեց մի թեկնածու, որին նույնիսկ նրան ընտրողների մեծ մասը չես ճանաչում, չակերտավոր ընտրողների, որտեղ ընտրություն որպես այդպեսին չի եղել, եղել է սպառնալիքների և ընտրակաշարքների մեխանիզմի կիրառում։ Բայց այս ամենով հանդերձ մենք գիտակցում ենք, որ տվյալ ընտրությունը ընդհանրապես պայքարի մի փուլն էր։ Մենք մեր ձեռքերը ծալած չենք նստելու, մասնակցել ենք, էլի ենք մասնակցելու, պայքարի այլ մեթոդներ ենք կիրառելու, մասնակցելու ենք նաև այլ պրոցեսների, քաղաքական պայքար է, մենք դիտում ենք այդ տեսանկյունից։ Հասկանալի է, մյուս նախորդ ընտրություններից ես ուզում եմ իմանալ, ինչ տարբերություն ունի այն առումով, որ թեկնածուն բավականին անհայտ էր և ստացավ, եթե չեմ սխալվում, 8000-ից ավել ձայն։ Եթե նախորդ ընտրություններում վարչական ռեսուրսներ կիրառվում, բռնությունը, այդ ընտրատեղամասերում կեղծիքը, նախագահականի ժամանակ գումար բաժանելը, այս պարակայում ո՞ր ռեսուրսն է օգտագործել իշխանությունը ցանկալի արդյունք ապահովելու համար։ Բոլոր ձեր թվարկածները, այսինքն եղել է և ընտրակաշարք, եղել են սպառնալիքներ, եղել է ծեծուջարդ, եղել են լցոնումներ, եղել են կրկնակի քվեարկություններ, եղել է լրագրողների հետապնդում, դիտորդների հետապնդում, վստահված անձանց հետապնդում, վարչական ռեսուրսի կիրառություն, Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից եղել է ռեսուրսի կիրառում, անձամբ իրենց պատասխանատուներին ճանաչում են, գիտենք, որ աշխատել են, օգտագործվել են առողջապահության համակարգի ինչ-ինչ վարչական ռեսուրսներ, այսինքն ստանդարտ այն զինանոցը, որը որ իշխանությունը ունի։ Այստեղ իրավապահ մարմինների վերաբերմունքն է հետաքրքիր, ինչպես են պահել, ասենք, նույն ոստիկանությունը իրեն այդ ընտրությունների ժամանակ։ Ոստիկանությունը ցավոք սրտի իրավապահ համակարգից վերացվել է օրինականություն, ապօրինությունները հովանավորող համակարգի։ Մի դեպք ասեմ, Պետրոս Մակյանի և նրա տղայի հանդեպ բռնությունները տեղի են ունեցել ոստիկանության ոչ միայն չակերտավոր աչալուրջ հսկողության ներքո, այլև անմիջական մասնակցությամբ, այսինքն ոստիկանները պահել են մեր վստահված անձանց ձեռքերը և սափագլուխները նրանց ծեծել են։ Հասկանալի է, դուք մեկնաբանություններն ավելացրեք։ Դուք սպասում եք նման արդյունքների ընտրությունների։ Ես նաև ընտրություններից առաջ եմ ասել, և ոչ միայն ես, շտաբի անդամները, մեր հիմնական հակառակորդը եղել է ոչ թե Ոմն Արասիմոնյան, այլ ռեժիմը իր կեղծիքի մեխանիզմով։ Այսինքն մենք գիտենք, մենք ինչ ենք գնում։ Մենք գիտենք Հայաստանում պայքարել ինչ է նշանակում։ Մեզ համար որևէ անակնկալ այդ առումով չկա։ Այո, ամեն անգամ մտածում ես, որ պետությունը գուցե մի քիչ ավելի խելացի գտնի, մի քիչ ավելի օրինապահ գտնվի ու չգնա նման քայլերի։ Մանավանդ շեշտեմ ես պահը աշխարհաքաղաքական լուրջ ճնշումների պայմաններում։ Այսինքն մեր պետությունը, իշխանությունը ևս մեկ լծակ է տալիս իրեն ճնշելու համար։ Կատարում է ապօրինություններ, կեղծված ընտրություններ է անցկացնում, որով տալիս է, չասենք, ինչ ուժերի, տալիս է
ինչ-ինչ ուժերի որոշակի լծակներ մեզ վրա ճնշելու իրենց ուզած արդյունքին հասնելու համար։ Միգուցե Սերանով Սերսարքսյանը փորձում է աշխարհին ցույց տալ, որ այսպես չակերտավոր Հայաստանում տեր տիրականը ինքն է եւ իր հետ պետք է նստեն բանակցությունների կամ հարցեր լուծեն եւ ոչ թե ասենք ընդդիմության։ Դե գիտեք ինչ, ասենք Սադամ Հուսեինը էր ցույց տալիս, որ ինքը Իրաքում տեր ու տիրական է։ Դրանից բխում են ինչ-ինչ հետևանքներ։ Եթե դու երկում տեր ու տիրական ես, ուրեմն հարցեր կան, որոնք պետք է դու լուծես, ու այդ հարցերը դնելու են եւ արդեն դրել են Սերսարքսյանի առջեւ, ասել են դե լուծի։ Մյուս կողմից դուք շատ լավ գիտեք, որ միջազգային հանրությունը այստեղ ունի կոնկրետ շահեր, ու այն պահին, երբ որ պետք է ժողովրդավարությամբ ճնշել, ժողովրդավարության դրոշակը պարզել, ժողովրդավարության լծակը օգտագործել, մարդու իրավունքները օգտագործել, նրանք դա անում են, անկախ նրանից, թե Սերսարքսյանը ինչ է ուզում ցույց տալ։ Տվեցին մարտի 1-ի լծակը, դա օգտագործվում է, տվեցին քաղբանտարկյալների լծակը, դա օգտագործվում է, տալիս են կեղծված ընտրությունների լծակը, դա օգտագործվում է, ու դա եւս մեկ անգամ Հայաստանը դարձնում է ավելի խոցելի, ավելի թույլ։ Դրանից տուժում ենք բոլորս, նույնիսկ գյումրեցիները։ Այստեղ մեկ հանգամանքը ընտրությունների հետ կապված է։ Բոլորի համար էլ պարզ էր, դուք էլ եք կանխատեսել այդ, որ նման արդյունք պետք է գրանցվի, սակայն վերջի 20 տարում երևի ընդդիմությունը երբևէ հաղթանակ չի տալել, ոչ պարլամենտական, ոչ նախագահական ընտրություններում։ Եվ ամեն այդպիսի ընտրությունից հետո նամանավանդ վերջերս խորը հիասթափություն է պատում այն մարդկանց, ովքեր հավատում են ընդդիմությանը, ովքեր ձայն են տալիս, եւ ստեղծվում է մի հատ հիասթափության ֆոն, այսինքն ինչի գնանք, ինչի մասնակցենք այդ ընտրություններին, երբ ասենք մի հատ անհայտ որևէ մեկը կարող է հաղթել, ասենք այնպիսի ճանաչված քաղաքական գործչի, ինչպիսին է Նիկոլ Փաշինյանը։ Այստեղ այդ հիասթափության գործոնը դուք հաշվի չեք առնում ընտրությունների մասնակցելու առումով։ Ես նախընտրական հանրահավաքում էլ այս միտքը ասացի, հիմա կրկնեմ։ Այս պայքարը աթոռի հարստության վայելքների համար չի։ Այս պայքարում եթե մենք պարտվենք, մենք ասելով քաղաքացին, պարտվելու է ապագայի Հայաստանը, նոր Հայաստանը։ Եթե հաղթենք, հաղթելու է ապագայի Հայաստանը, նոր Հայաստանը։ Հիասթափվել է process-ում, ինչպես ձեզ ասեմ, իհարկե կան հիասթափվողներ, բայց եթե մենք պետք է պայքարը դադարացնենք, երկիրը տանք բաշիբոզուկներին, ասենք մենք հիասթափվեցինք, մենք ինչ իրավունք ունենանք մեր երեխեքի աչքերին նայել։ Վաղ մենք մեր երեխեքին ինչ երկիր ենք ժառանգելու։ Էհա, հիասթափվենք, ասենք թե ոչինչ չանենք, դրանից ի՞նչ, դրանից մեր երկիրը կդառնա ավելի լավը, չի դառնա, հաստատ չի դառնա։ Այսինքն սա process է, սա պայքար է, մենք չենք ելել այս պայքարին, որ ինչ-որ նախարարի պորտֆել ստանանք, մենք ելել ենք պայքարի, որ քաղաքացին վերագտնի, վերստանա, վերանվաճի իշխանությունը Հայաստանում, որը ըստ սահմանության պատկանում է քաղաքացուն։ Հասկանում եք, մենք նայում ենք այդ տեսանկյունից, սա ընթացք է, սա process է, մենք չենք կանգնելու, մենք այլ փուլերով ենք անցնելու, այլ մեխանիզմներ կկիրառվեն, այլ process-ներ կլինեն, սա պայքարը, մենք պայքարը շարունակելու ենք։ Ցանկանայի այլ մեխանիզմներին եւ այլ process-ներին անդրադառնալ, քանի որ Հայաստանում ստացվել ինչ-որ փակ շղթա, սահմանադրական ճանապարհով պայքար, ընտրություններ, որը երբևիցե արդյունք չի տվել։ Այսինքն մենք հավատում ենք ընտրություններին, սակայն հետ ընտրություններից մի օր առաջ հասկանում ենք, որ որևէ տարբերակ չկա ընտրություններով ինչ-որ բան փոխելու։ Այսօք ժամանակը չեն նոր մեխանիզմներ, նոր մոտեցումներ այստեղ կիրառելու։ Ես ձեր հարցին փորձեմ պատասխանել երկու տեսակետից։ Նախ, ես համաձայն չեմ, որ արդյունք չի տվել մեկ։ Կոնկրետ մեր պայքարը նաև այդ առումով համաձայն չեմ, եւ ընդհանրապես աշխարհում։ Այսինքն ես համաձայն չեմ, որ օրինական ճանապարհով պայքարել արդյունք չի տալիս։ Տվել է հարավային Աֆրիկայում, տվել է Հնդկաստանում, տվել է այլ հասարակություններում, որտեղ մարդիկ իրենց իրավունքների համար պայքարել են, կտա նաև Հայաստանում։ Ավելին, ես կարող եմ թվարկել, թե ինչ արդյունքներ է տվել ու ինչ գերազանց արդյունքներ է տվել։ Այսօրվա մեր անցկացրած այսօրվա, որ ասում եմ, մեր ընտրությունների անցկացրած քարոզարշավը, այդ փայլուն երիտասարդները, որ մենք ունենք, ու այդ փայլուն քարոզարշավը, որ մենք անցկացրեցինք դռնեդուր 10,000 բնակարան մտնելով, չնայած որ մեզ համար փակ էին հերոստատեսությունը, մեր երիտասարդներին
էլի բռնության ենթարկեցին, դա արդյունք է, այն կորիզը քաղաքացիական, որ գոյություն է այսօր, ու դուք դա մի նայեք քաղաքական, դա միայն մասամբ է քաղաքական, մեծ մասամբ դա քաղաքացիական, որոնք պայքարում են քաղաքացիական իրավունքների համար, այո, մարդիկ են, որոնք պայքարում են պայքարում են նրա համար, որ իրենց ընտրած տեխնացուն լինի հաղթող, անկախ նրանից, թե ով կլինի այդ տեխնացուն։ Հիմա դուք Հայաստանում չեք գտնի մի մարդ, ներառյալ Սերժ Սարգսյանը, որը անկեղծորեն կհավատա, որ Սերժ Սարգսյանը ընտրություններում հավաքել էր 52.8% ձայն։ Չկա նման մարդ, բնության մեջ գոյություն չունի։ Մենք ուզում ենք ունենալ նախագահ, որ բոլորս, ես, դուք, երրորդը, չորրորդը համոզված լինեն, որ այո, այդ մարդը հաղթեց այդ ընտրությունները։ Ինչպես ունենալ այդպիսի նախագահ։ Հիմա անդրադառնամ երկրորդ մասին ձեր հարցի, այլ մեխանիզմներ կոչվածը։ Տեսեք, մեզ համար կա սկզբունք պայքարել օրինական եղանակներով, օրինական ճանապարհով։ Ինչու՞։ Նախ, մենք չենք հավատում, որ ապօրինի միջոցներով հնարավոր է գալ օրինական արդյունքի։ Այսինքն, մեզ պետք չի մի երկիր, որը մենք պետք է, ասենք, գանք իշխանության այդ երկրում զենքով, բռնությամբ, ապօրինություններով, խաբեությամբ, մենք նման մեթոդներով լավ երկիր չենք կառուցի։ Այսինքն, մենք մի վատ իշխանությունը կփոխարինենք մեկ այլ վատ իշխանությամբ։ Դրա համար մենք գործում ենք օրինական դաշտում, գործելու ենք օրինական դաշտում։ Մենք փորձելու ենք հասարակության նորանոր շերտեր ներգրավել օրինական պայքարին։ Ես համոզված եմ, որ հա, հիմա գուցե ռադիկալ էլեմենտներ կան մեր հասարակության մեջ, հաստատ կլինեն, բայց առաջին նախագահի խոհեմությունը, հերատեսությունը, նրա այդ զսպելու կարողությունը, այս 2.5 տարի թույլ չեն տալիս նման ռադիկալ էլեմենտներին ինչ-որ գործողություններ ծավալել։ Չնայած իշխանությունները դրա համար պարարտ հող են տալիս, ասենք կրակում են քաղաքի կենտրոնում, կրակում են անզեն մարդկանց վրա։ Այս առումով դուք նշեցիք, Հայ ազգային կոնգրեսին շատ-շատ քննադատություն կա, որտեղ Հայ ազգային կոնգրեսը, կոնկրետ Լևոն Տեր-Պետրոսյանը մեղադրվում են պասիվության մեջ։ Եվ ակտիվության տակ, ես ասեմ, չթաքցնեմ, հասկանում են պերմանենտ հանրահավաքներ, նստացույցեր, հացադուլեր, այսինքն այն 10 օրն են հասկանում ակտիվությունը ասելով, որը օրինական է, որը սահմանադրական է, և կարելի է կիրառել, ոչ ոք չի կարող մեղադրել դրան հակասահմանադրականության մեջ, որը չի կիրառվում ընդդիմության կողմից։ Այսպես ասեմ, փետրվարյան 10-օրյակը, որին դուք անդրադառնում եք, ունեցել է նախապատմություն, նախ ունեցել է 10 տարվա ընդդիմադիր պայքար, Կարեն Դեմիրճյան, Ստեփան Դեմիրճյան, իմպիչմենթ դաշինք, այլընտրանք նախաձեռնություն, այսինքն հասունացել է դա։ Տասնորյակը տեղի ունեցել ճիշտ պահին։ Եթե չլինեին կեղծված ընտրությունները, տասնորյակն է չէր լինի։ Բնական է, պատճառը։ Հիմա նայեք Վրաստանի փորձը, ինչ արեցին Վրաստանում։ Ուղղակի պարփվեցին, ընդդիմությունը պարփվեց Վրաստանում, ընտրելով սխալ մարտավարություն։ Սաակաշվիլին լեգիտիմություն ուներ այնտեղ, որը բավականին բարձր աստիճան է։ Չէ, համաձայն եմ, չէ, ես խոսում եմ ընդդիմության դրած նպատակների մասին։ Ընդդիմությունն իր առջև դրել էր նպատակ, վերջին իրադարձությունների մասում, դրել էր նպատակ հասնել իշխանափոխության։ Ինչ արեցին, փակեցին փողոցները, նստացույց արեցին, վանդակներ դրեցին և այլն, արդյունքը զրո։ Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ Հայ ազգային կոնգրեսի մարտավարությունը ճշգրիտ հաշվարկված մարտավարություն է։ Այո, պահանջարկը կա ավելի ակտիվ գործողությունների, իսկ կոնգրեսը երբեք չի էլ ասել, որ ինքը չի դիմելու ակտիվ գործողությունների։ Վերցեք Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթները, կտեսնեք, ասել է, որ մենք կդիմենք ակտիվ գործողությունների, երբ որ դրա պահը կհասունանա։ Իսկ թե պահը երբ կհասունանա, արդեն մի շարք գործոններից է կախված։ Այդ պահերից մեկը չէր կարող հանդիսանալ, ասենք, ընտրությունների կեղծումը ամսի 10-ին տեղի ունեցած, հունվարի 10-ին տեղի ունեցած ընտրությունների կեղծումը, և ինչն էր դա օրինակ, շատերը տարակուսեցին, որ հայտարարվեց, որ մինչև ընտրություններից առաջ, որ մյուս հանրահավաքը պետք է լինի մարտի 1-ին, անկախ այն բանից, ինչքան մարդ կծեցվի, ինչքան մարդու կգնդակահարեն, ինչքան կկեղծեն ընտրությունները, մարտի 1-ին ենք անելու հանրահավաքը։ Սա նորմալ է։ Գիտեք ինչ,
մենք նորմալ երկրում ենք ապրում։ Մենք նորմալ երկրում չենք ապրում։ Մենք ապրում ենք ամբողջատիրական համակարգում, ավտորիտար համակարգում։ Մենք մեր գործողությունները ելնում են դրանից։ Տեսեք, եթե համեմատեք Փետրվարյան 10-օրյակի հանրահավաքների բազմամարդությունը եւ հետագա հանրահավաքների մասնակիցների քանակը, բնականաբար դրանք տարբեր են։ Դուք մի հատ մտովի հետ նայեք անցած 2 տարվան եւ տեսեք, թե հազարավոր, քանի հազար մարդ ենթարկվել է հետապնդումների։ Գործարար հատվածում, քաղաքացիներ, պետական ծառայողներ, տեսեք, քանիսն են հանվել աշխատանքից, քանիսն են տարվել ոստիկանություն, քանիսի տներ են ուղակի զանգել ահաբեկելու համար, քանիսն են դարձել քաղբանտարկյալ, քանիսն են դարձել վիրավոր։ Ճիշտ հասկացեք, մենք ապրում ենք այդ երկրում, մենք պայքարում ենք այդ երկրում, մեր պայքարը ինչ որ Բելգիայում չի տեղի ունենում, Ավստրալիայում չի տեղի ունենում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում չի տեղի ունենում, մեր պայքարը տեղի ունենում մի երկրում, որտեղ հերթատեսությունը փակ է, որտեղ ոտնահարվում են ազատ հավաքների իրավունքը, խոսքի ազատությունը եւ մարդու այլ հիմնար իրավունքներ։ Մեր յուրաքանչյուր ակտիվիստ իր գործունեությունը ծավալելով մշտական վտանգի տակ է, որ կենթարկվի բռնության։ Դուք նշում եք, որ այդ պահը պետք է հասունանա ակտիվ գործողության համար, պետք է լինի հիմնավոր պատճառ եւ այլն եւ այլն։ Միաժամանակ նշում եք, որ իշխանությունը ամեն օր, ես համամիտ եմ, տալիս է այդ հնարավորությունը, թե տնտեսական, թե սոցիալական եւ թե քաղաքական ոլորտում, նաեւ կրիմինալ ոլորտում։ Այդ հանդրագումարի, որ բերենք այդ ամբողջը, հնարավոր չէ դա, ասենք, վերածել ակտիվ հրապարակային պայքարի։ Տեսեք, եթե ակտիվ հրապարակային պայքարը լինելու է բռնկում ու հետո մարում, մենք դրան չենք գնալու։ Մենք գնալու ենք, էլի եմ ասում, ճշգրիտ, հաշվարկված ակտիվ պայքարի։ Եվ ձեզ ասեմ, որ այդ պայքարը, որը որ հաճախ տեսանելի չէ, իրականում երբեք չի դադարում։ Իրականում մենք աշխատում ենք թե քաղաքացու հետ, թե մարզերի բնակիչների հետ եւ թե միջազգային հանրության հետ։ Այո, մենք հաշվարկում ենք ոչ թե մի գործոն, ոչ թե միայն իշխանության գործողությունները, այլ բազմաթիվ գործոններ։ Բազմաթիվ, դա կլինի թե աշխարհաքաղաքական իրավիճակը, թե մեր քաղաքացիների վիճակը, թե ներքաղաքական անցուդարձը եւ թե իշխանության գործողությունները։ Ես հիշում եմ, որ ամռանը, երբ համաներում հայտարարվեց եւ բազմաթիվ քաղաքբանտարկյալներ դուրս եկան բանդերից, նշվում էր, որ իրենց ազատ արձակվելու հիմնական պատճառը առաջին ընդդիմության ակտիվությունն էր, պայքարը քաղաքբանտարկյալների ազատության համար, երկրորդը Եվրախորհրդի ճնշումները։ Հիմա այն 15, եթե չեմ սխալվում, քաղաքբանտարկյալները, որ կան, անդրաժեշտ չէ նման վերաբերմունք այդ 15 քաղաքբանտարկյալներին, որպեսզի իրենց, ասենք, այսպես հանձնված չզգան։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ նման պայքար տարվում է, ես ձեզ հավաստիացնում եմ, որ նրանք իրենց հանձնված չեն զգում, եւ ես ձեզ հավաստիացնում եմ, որ 15-ն էլ են ազատվելու, իհարկե ազատվելու են։ Միանշանակ։ Հունվարի 19-ին տեղի ունենալու Նիկոլ Փաշինյանի վերջին դատավարությունը, չէ՞, որտեղ հրապարակվելու է դատավճիրը։ Դուք ինչ կարծիք եք, ինչպիսի դատավճիր կլինի։ Էլի գալիս ենք նույն հարցին, իշխանությունից սպասել ինչ որ օրինական քայլ, չեմ ասում մարդկային, չեմ ասում բարոյական, չեմ ասում տրամաբանական, օրինական։ Այսինքն որևէ ապացույց չի ներկայացվել Նիկոլ Փաշինյանի մեղքի, նրա որևէ մեղք չի հիմնավորվել, վկաները տվել են, իշխանության բերած վկաները տվել են իրար հակասող ցուցմունքներ, անտրամաբանական աբսուրդային ցուցմունքներ։ Մեր ներկայացրած ապացույցները ուղղակի թրուցիկ հետազոտման դեպքում ջարդուփշուր են անում ողջ մեղադրական եզրակացությունը, բայց այդ ամենով հանդերձ մենք գիտենք ում հետ գործ ունենք, մենք գիտենք ինչ մարդկանց հետ գործ ունենք։ Այդ են մարդիկ են, ովքեր կրակելու հրաման են տվել ինձ եւ ձեր նման երիտասարդ տղաների գլուխներին։ Սպասել նրանցից օրինական, այսինքն անկախատեսելի իշխանությունը այս բարակայում։ Գիտեք ինչ, ունենալ Նիկոլ Փաշինյան քաղբանտարկյալ, դա դամոկլյան սրի պես մի բան է, դա գլխացավանք է իշխանության համար, միանշանակ, դա իրանք էլ շատ լավ գիտեն։ Հիմա հարցը հետևյալն է, իրենք կուզենան այդ գլխացավանքը 7 տարի, 6 տարի ունենան,
Ну, վատագույն դեպքում եմ ասում։ Եթե իհարկե նրանք այդքան մնան։ Իհարկե չեն մնա։ Թե կգերադասեն վաղը աշխարհին ասել որ տեսակ դուք ասում եք մենք սենց մենք կնենց, բայց մենք Նիկոլ Փաշինյանին ազատ արձակեցինք։ Կերևա ամսի 19-ին։ Հասկանալի, այժմ զրույցն տատեն Գովազդով, Գովազդից հետո կվերադառնա։ Գովազդն արկել է հեռուստատեսի համար։ Մենք հավատում ենք ամանորյա հրաշքներին։ Մինչև հունվարի 31-ը լիցքավորված ցանկացած գումար կկրկնապատկվի։ Կահույք, լավ կահույք, կամ ավելի ճիշտ գերազանց կահույք, ցածր, ավելի ճիշտ զարմանալի ցածր գներ, հայտնի, ավելի ճիշտ շատ հայտնի վաճառատանը Ինտերնո կահույքի սրահում, վաճառքը կանխի ապարիկ և փոխանցումով, Ինտերնո բարձրաճաշակ և նորավոճ։ Սուրճ Ռիո Գրանդե, բարձր որակ, խնդացնող բուրմուկ, հարուստ տեսականի յուրահատուկ և շատ հարմարավետ պատետավորում, հոյակապ սուրճ, Ռիո Գրանդե, ով փորձել է, արդեն իսկ շահել է։ Նոր տարում դու և քո սիրելին ավելի մոտ կլինեք իրար։ Միացիր օրանժին մինչև հունվարի 31-ը և վայելիր անվճար զանգեր 2 օրանժ համարների միջև ողջ տարվա ընթացքում։ Արգել հեռուստատեսողներ, շարունակում ենք զրույցը Արամազդու Արամքարյանի հետ, Նիկոլ Փաշինյանի լիազորված ներկայացուցիչ։ Դուք նշեցիք, որ իշխանությունը հազիվ թե, ես այդպես հասկացա, Նիկոլ Փաշինյանին 7 տարի գլխացավանք ունենա բանդում հենց։ Այդ դեպքում ինչի համար են իրենք միջև հիմա պահել Նիկոլ Փաշինյանին և ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանը ազատության մեջ ինչպիսի վտանգ է ներկայացնում իշխանությանը, որ նրանք այդպես սարսափած են։ Դե ձեր հարցի պատասխանը վերջին մասի իրականում տվել է Նիկոլ Փաշինյանը իր գործունեությամբ 2006 թվականից 2007 թվականից դեռ այլընտրանք շարժումը եւ իմպիչմենթ դաշինքի ստեղծումը, հետո Լևոն Տեր-Պետրոսյանի նախադրական շտաբում Նիկոլ Փաշինյանի գործունեությունը, իշխանությանը ամեն ինչ ասում են, թե ով է Նիկոլ Փաշինյանը եւ նրանից ինչ կարելի է սպասել։ Ես չէ, որ պետք է գյումրեցիներին ասեմ, թե ով է Նիկոլ Փաշինյանը և իրենից որպես քաղաքական գործիչ ինչ է ներկայացնում։ Ես հիշում եմ Գյումրիում տեղի ունեցած հանրահավաքը, նախընտրական դեռ 2007-2008 թվականի, ու մենք շշմել էինք, ասենք եթե լուսագրով գրած չլիներ Գյումրի, նայողը կմտածեր, որ հանրահավաքը տեղի ունենում Երևանում։ Ուզում եմ ասել, գյումրեցին ծանոթ է Նիկոլ Փաշինյանի գործունեությանը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի համար մյուս կողմից որևէ տարբերություն չկա, թե ինքը որտեղ կլինի։ Ինքը պայքարում էր ազատության մեջ, պայքարում էր ընդհատակում, այսօր պայքարում է բանտում։ Բանտից ինքը մեր ամենաակտիվ քաղաքական գործիչներից մեկն է, ամենաակտիվ լրագրողներից մեկն է։ Եվ անկախ նրանից ինքը որտեղ կլինի, իշխանությունը կորոշի 7 տարվա դատապարտել, թե համաներման ազատ արձակել, Նիկոլը չի դադարեցնելու պայքարը։ Այդտեղ որևէ իլյուզիա, որևէ պատրանք իշխանությունը պետք է չունենա։ Փաշինյանի նման վարքանի շխան չի առաջացնում կոնգրեսում։ Որովհետև եթե չեմ սխալվում, ամենաբարձր վարկանիշը Նիկոլ Փաշինյանին է։ Նախ ես չգիտեմ ինչպես են չափվում այդ վարկանիշը։ Դե ընդհանուր տպավորություններով այս պարագայում։ Ընդհանուր տպավորություններով ես գիտեմ, որ ինքը սիրված գործիչ է, մանավանդ երիտասարդների շրջանում շատ սիրված, շատ համակիրներ ունի երիտասարդների շրջանում։ Խանդ չի ասի, բայց Նիկոլի աշխատունակությունը ու Նիկոլի աշխատասիրությունը, Նիկոլի էներգիան վարակիչ են, ու կոնգրեսը
Նիկոլով կոնգրեսը առանց Նիկոլի, իմ կարծիքով տարբերություն կնկատենք, այո, աշխատանքի գուցե ինտենսիվության մեջ տարբերություն կնկատենք, ակտիվության գուցե, բայց փաստը մնում է փաստ, որ Նիկոլը հայ ազգային կոնգրեսի շարքային անդամ է, շարքային համակիր է, և Նիկոլի որևէ գործողություն չի կարող հակառակվել կոնգրեսի մարտավարությանը, այսինքն կոնգրեսը որպես միահամուր մարմին կլինի Նիկոլով, ակտիվ Նիկոլով, հա, ֆիզիկապես ներկա Նիկոլով, թե ֆիզիկապես բացական Նիկոլով, ինքը իր ստրատեգիան տանելու է։ Այլ հարց, որ այո, կարծում եմ, որ Նիկոլի զուտ ֆիզիկական ներկայությունը նույն ակտիվիստների համար կլինի մեծ ոգևորության, դա կլինի։ Մյուս կողմից նաև կարծում եմ, որ Նիկոլը օրինակ է քաղաքական գործիչի, այսինքն լինի դա, ոնց որ դուք եք ասում, կոնգրեսում ոնց են իրան նայում, բան կոնգրեսի այլ քաղաքական գործիչների կողմից, թե նույնիսկ մեր ընդդիմադիրների կողմից, Նիկոլը իմ կարծիքով ուղղակի նմուշ է, օրինակելի նմուշ է քաղաքական գործիչի, ու այո, նաև նրանից սովորում են, այո։ Հասկանալի է, այժմ կրկին վերադառնանք ընդդիմության գործունեությանը, ես փորձեմ ներկայացնել այն քննադատությունները, որը ես համ կարդում եմ, խնդրեմ, մենք բաց ենք քննադատության առջ, դուք երևի, ես որ բաց եմ, խնդրեմ, չէ, ես էլ հայազգային կոնգրեսի, ես էլ եմ քննադատում, եթե քննադատելու բան կա, քննադատում ենք, ինչու՞, հայազգային կոնգրեսի համար նշում եմ, որ հիմա որ ընդդիմությունը ասենք մի քանի բևեռով է ներկայանում կամ հարճակում են իրենց ընդդիմություն, այստեղ մի մասը ավելի կոնկրետ, ու մասն է խոսքը մի քանի բևեռով, ասենք նույն դաշնակցությունը, որը իրեն հրճակել է ընդդիմություն, չգիտեմ, հրճակել է, հա, Արտաշես Գեղամյանն ու Արթուր Բաղդասյանն էլ էին հրճակել, երևի հայ ազգային կոնգրեսը, բայց այստեղ մի տարօրինակ խնդիր կա, կարծես թե մեկը պայքարում է ազգային գաղապարների համար, դրոշակակիրը այստեղ ազգային խնդիրներ են, հայ ազգային կոնգրեսը ավելի շատ քաղաքացիական իրավունքների, դեմոկրատական ազատությունների, ես ուզում եմ հասկանալ, այս երկուսը իրար հետ համատեղելի են, թե համատեղելի չեն, ես չէի տարանջատի, իմ համար գոյություն չունի առանձին ազգային հարց ու առանձին քաղաքացիական հարց, ինձ համար իր քաղաքացիական իրավունքների համար պայքարող մարդը, քաղաքացին, ամենամեծ ազգասերն է, ամենամեծ հայրենասերն է, ֆիկցիա է դա, դա ֆիկցիա է, որ մենք պայքարում ենք ազգային գաղափարների համար, բայց մենք լռում ենք մարտի մեկի դեպքերի առնչությամբ, դա ուղղակի երեսպաշտություն է, դրան ուրիշ անուն չկա, ինչ ազգային գաղափարի մասին է խոսքը, երբ որ Սասուն Միքայելյանի պես հերոսը Ղարաբաղյան պատերազմի, որի մարմնի մեջ ասենք 70 բեկոր կա, այսօր բանտում է, ծանր առողջական պրոբլեմներով այսօր բանտում է, ու ուր է նույն դաշնակցությունը, այդ են դեպքում, որ դուք շատ լավ գիտեք, որ պատերազմի վտանգը, չեմ ասում այսօր, 94 թվականից հետո միշտ էլ եղել է, միշտ, և այդ ազգային գաղափարներ տարփողողները, այդ ծածանողները այդ գաղափարը, թող մտածեն, թե վաղը ով է կռվելու Հայաստանի համար, երբ որ Սասուն Միքայելյանի պես մարդիկ բանտում են, Ժիրայր Սեֆիլյանի պես մարդը բանտում էր, Վարդան Մալխասյանի պես մարդը բանտում էր, Ալիք Արզումանյանի պես մարդ, որ անկախ Հայաստանի հիմնադիրներից էր, բանտում էր, ազգայինը դա է, հիմա կարող եք դա կոչել քաղաքացիական, ես էլ կոչեմ ազգային, ես կոչեմ ազգային, որովհետև այն քաղաքացին, որը այսօր հրապարակում է, այդ քաղաքացին է կռվելու Հայաստանի համար, աստված չան, եթե պատերազմ լինի, այն քաղաքացին, որ այսօր հրապարակում է, որը մարտի 1-ին էր հրապարակում, այդ քաղաքացին է ամենամեծ հայրենասերը Հայաստանում, ոչ թե ինչ ասեմ, էլի քաղաքական մայմունները, որ ուղղակի քաղաքական պրոյեկտ են, այդքան բան, փողը դրել են քաղաքական պրոյեկտ, այստեղ նշվում է, որ գիտեք, մենք մեր ազգային հարցերը պետք է լուծենք, վերջացնենք, հետո նոր անցնենք դեմոկրատական փոփոխությունների, եւ պետք է սկսել հենց ազգային խնդիրներից, ոչ թե դեմոկրատական խնդիրներից, դա հնարովի արհեստական հակասություն է, նման հակասություն գոյություն չունի, նման հակասություն, ես պնդում եմ, գոյություն չունի, եթե դու ոտնահարում ես քո քաղաքացու իրավունքները,
դու չես կարող ազգային գաղափար առաջ տանել, դու չես կարող ունենալ ազգային պետություն, դու չես կարող ունենալ ուժեղ պետություն, ուժեղ պետության հիմքը քաղաքացին է, կոտրված, գնդակահարված, հարստահարված, հետապնդված քաղաքացին չի կարող լինել ամուր պետության հիմք, դա ուղղակի աբսուրդ է, ոնց որ, չգիտեմ, ավազի վրա սարքեք տուն, իսկ չի կարող է ձեր նշած քաղաքացին հնարավորություն ունի, այդքան կամք ունի պայքարելու քաղաքացիական իրավունքների համար, բայց մեր պայքարը դրա վառ ապացույցն է, երկու տարի նման ճնշումների ենթարկվելու պայմաններում մենք այսօր տեսակ կենտրոնում հավաքեցինք 5000 ձայն, 5000 մարդ առնվազն, այն անվավերներն էլ գումարեք, 500 ձայն էլ գումարեք, որովհետև դրանք բացառապես Նիկոլիս տարած ձայներ են, 5500 մարդ այս ավտորիտար ռեժիմի պայմաններում չի վախեցել, տնից դուրս է եկել, գնացել է ընտրատեղամաս, շատ լավ իմանալով, որ իրեն տեսնում են, իրեն հետևում են, ու վաղ ինքը հավանական է կունենա պրոբլեմներ դրա պատճառով, մեր շարժումը, որին որ բացահայտորեն բոլոր հանրահավաքները կամերաներով նկարվում են ԱԱՑ-ի կողմից, ոստիկանության կողմից, բացահայտորեն մասնակցում է 20000 մարդ, դա այդ քաղաքացու գույության վկայությունն է, այսինքն մենք այո կարողացանք երկու տարվա ընթացքում Տեր Պետրոսյանի քաղաքականություն վերադառնալու նաև շնորհիվ, մենք կարողացանք կերտել այդ քաղաքացուն, կարողացանք վերածնել ստրուկը գոնե 20000, 30000 մարդու մեջ սպանել, ու եթե հիշենք փետրվարյան հանրահավաքները, երբ որ 500000 մարդ էր մասնակցում, այո, 500000 մարդ պատրաստ էր ստրուկին սպանել իր մեջ, այդ ճորտին սպանել, մյուս կողմից կա այսպիսի մի արտահայտություն, ժողովրդը արժանի այն իշխանությանը, որը ունի, դուք համամիտ եք այս արտահայտության հետ? Մեծ առումով համամիտ եմ, եւ ասեմ թե ինչու, որովհետև քանի դեռ նոր խմբեր, նոր շերտեր չեն միացել այս շարժմանը, քանի դեռ ոմանց թվում է, որ իրենք տակ անկյունում փակվելով, իրենց բնակարանում թաքնվելով, խուսափելու են այս ամենաթողությունից, խուսափելու են բեսպրեդելից, խուսափելու են այս տոտալիտար համակարգից, իրենք սխալվում են, այսինքն մեծ առումով մեր հասարակությունը վայելում է այն պտուղները, որը ցանել է, մենք բոլորս պատասխանատու ենք այսօրվա վիճակի համար, այո, մենք 10 տարի լռել ենք, Պողոս Պողոսյանն սպանել մարդկանց աչքի առաջ ջազ լսելիս, մենք լռել ենք, Լևոն Գուլյանն սպանել պատուհանից դուրս շպրտել ոստիկանության, լռել ենք, հոկտեմբերի 27-ը եղել, լռել ենք, ճիշտ է, Սևանն քամել, լռել ենք, Թեղուտ են արել, անտառներ են կտրել, լռել ենք, Երևանը սարքել են բետոն, բետոնի մի հատ կույտ, լռել ենք, դրա համար ունենք այսօր էս, միակ հույսը, այն թունելի վերջում վառվող միակ հույսը, այդ քաղաքացին է, այդ ակտիվ քաղաքացին է, որը մենք այսօր ունենք, այդ 30000, 20000, 30000 ակտիվը, որը չի վախենում, որը չի հիասթափվում, որը չի ոգևորվում, հետևողականորեն տանում է իր պայքարը, ձեր դիտարկումներով ինչպիսի միտում է ցուցաբերում, այդ քանակի մասին եմ խոսում, բացասական թե դրական, այդ 20000-ը, այսպես ասեմ, այդ 20000-ը չի փոխվում, այդ 20000-ը կոնստանտ գոյություն ունի արդեն 2 տարի, այսինքն այդ են կորիզն է, որը չի տրոհվում, արդեն ամուր կորիզ է, որը գոյություն ունի, ցանկացած պայմաններում այդ 20000-ը կա, բայց ես համոզված եմ, որ վաղը, երբ որ կոչը լինի համահանրապետական մոբիլիզացիայի, կոչը լինի ակտիվ քաղաքական գործողությունների, կոչը լինի անընդհատ հանրահավաքների, նստացույցերի, այդ 20000-ը դառնալու է 200000, այդ 200000-ը դառնալու է 1 միլիոն, ես համոզված եմ, ու դրա փորձը մենք ունենք, դուք տեսակ, այսինքն գիտեք ինչ, ես որպես շարքային, հա, որպես շարքային եմ ասում, որպես Հայազգային կոնգրեսի շարքային ակտիվիստ, ես իրավունք չունեմ մարդուց պահանջել հերոսանալ, ունեցանք առնվազն 10 հերոս ունեցանք մարտի 1-ին, բայց ես իրավունք չունեմ մարդուց պահանջել դառնալ քաղբանտարկյալ, դառնալ զոհ, դա մարդու ներքին համոզմունքից պետք է, ամեն մարդ իր չափով է պայքարում, ամեն մարդ իր չափով է պայքարում, մեկը պայքարում է նույնիսկ արտասահմանից, մյուսը պայքարում է ֆինանսներ ներդնելով, մյուսը պայքարում է թրուցիկ բաժանելով, մյուսը պայքարում է թմբուկ զարկելով, մյուսը պայքարում է բանտում,
ամեն քաղաքացի, որը գտնում է, որ Հայաստանը ունի փոփոխության կարիք, ինչ որ ձևով նպաստում է այդ փոփոխությանը։ Ու ես իրավունք չունեմ դատել, այ ինչու էս 20,000-ն է ամենաակտիվ կորիզը, իսկ այն ասենք թե չգիտեմ, ենթադրենք 80,000-ը էս պահին չեն մասնակցում հանրահավաքին։ Նրանք էլ այլ կերպ են մասնակցում, համոզված եմ։ Հասկանալի է, քանի որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, թերևս տան վերջին հարցը կապված ընդդիմության հետ, Հայաստանում այսպիսի մի տխուր վիճակագրություն կա, որ ամեն ընտրություններից հետո 96 թվական, 2003 թվական, երբ ընդդիմադիր թեկնածուն բարձր տոկոսով ձայները հավաքում, մյուս ընտրություններում իր վարկանիչը կազմում է, ասենք Վազգեն Մանուկյանը, եթե չեմ սխալվում, կազմեց 13%, հետո Ստեպան Դեմիրճյանին հազիվ հաղթահարեց 5%-անոց չեմը, Արտարություն Դաշինքը, նման ապական չի մտահոգեցնում Հայ ազգային կոնգրեսին։ Ախր մենք էլի խոսում ենք նորմալ ընտրությունների մասին, մենք խոսում ենք նորմալ պետության մասին։ Ես Հայաստանի իրավիճակը առնելով, չէ, բայց եթե մենք թվեր ենք նշում, ախր ինչ ասեմ, ո՞նց կարող ենք մենք խոսել Ստեփան Դեմիրճյանի կամ Կարեն Դեմիրճյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի հավաքած ձայների մասին։ Բնության մեջ որևէ մեկը չգիտի, թե ինչքան են եղել այդ ձայները։ Չկա, երևի միայն Աստված գիտի, թե իրականում քանի ձայներ ստացել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ հարցի մյուս կողմը։ Ես վարկանիշն եմ ասում պարզապես։ Դե ախր վարկանիշը չափելու մեխանիզմ պետք է ունենաք։ Հիմա 52.8% վարկանիշ Սեսարսյանը երբևէ չի ունեցել, երբևէ չի էլ ունենա։ Կարեն Դեմիրճյանի վարկանիշը կարող են սոցիոլոգիական հարցում անել կոնկրետ գիտական մեթոդներով հաշվել։ Ես ասում եմ, եթե դուք վկայակոչում եք ընտրությունների արդյունքները, պետք է այդտեղ վերապահում անել ընտրություններ, որոնք կայացել են Հայաստանի Հանրապետությունում, այդ վերապահում, դրանով ամեն ինչ ասված է։ Հիմա ընդդիմության լիդերների կամ ընդդիմության վարկանիշի մասին ես էլի եմ ասում, սա ընդդիմության պայքարը չէ, սա քաղաքացու պայքարն է, սա հայաստանցու պայքարն է։ Կամ մենք թողնում ենք, որ մեր երեխաները մեծանան գայլերի, խոզերի, անասունների միջավայրում, կամ մենք մեր երկիրը սարքում ենք նորմալ զարգացման միջավայր, որտեղ երեխան, որտեղ քաղաքացին, ծերը, կինը, տղամարդը կունենան իրենց ունակությունները, իրենց հնարավորությունները ռեալիզացնելու հնարավորությունը, որովհետև ո՞րն է մրցունակ երկիր ունենալու ձևը, մեխանիզմը, ո՞րն է։ Միայն քաղաքացին, Հայաստանը մրցունակություն ապահովելու համար չունի ոչ բնական ռեսուրսներ, ոչ հսկայական տարածքներ, ոչ ելք դեպի ծով ու օվկիանոս, մեր միակ ռեսուրսը մարդն է, ու մենք սպանում ենք այդ մարդուն, մենք ջարդում, կոտրում, ասել ձեզ հիասթափեցնում ենք այդ մարդուն, բայց ես հայտարարում եմ, ու մեր երկու տարվա պայքարն էլ դա ցույց տվեց, Նիկոլ Փաշինյանի վերջին ընտրությունն էլ դա ցույց տվեց, որ այդպես չի, որ կա այս երկրում քաղաքացի, ով կոտրված չի, ով չի կոտրվելու, ով շարունակելու է պայքարը մինչև հաղթական ավարտ։ Շնորհակալություն հյուրընկալվելու, ցավոք սրտի մեջ շնորհակալ եմ հրավերի համար։ Հուսանք, որ հունվարի 19-ին Նիկոլ Փաշինյանը ազատության մեջ կհայտնվի։ Հուսանք։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք ավարտեցինք, նշեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք Նիկոլ Փաշինյանի լիազոր ներկայացուցիչ Արամազ Ղալամքարյանին։ Ստեղծություն եւ ամենայն բարիք։